Հայ ֆանատը ներկայացնում է Երբ ես գնալու Լոս Անջելես եւ երբ ես սկսելու նախապատրաստական այդ աշխատանքները համերգի հետ կապված Ուրեմն ասեմ որ արդեն սկսվել են աշխատանքները, արդեն գործերը արվում են, նվագախումբը արդեն իր գործերը սկսել աշխատանքի ծրագրի վրա, նաեւ բոլոր համույթները, որոնք որ պիտի մասնակցեն, արդեն սկսել են բեմադրել համարը։ Ես կմեկնեմ հոկտեմբերի սկիզբ, որպեսզի ամբողջովին մտնեմ ծրագրի և թե կենտանի նվագակցության, այսինքն այդ խմբի հետ ևս մեկ անգամ ելույթ ունեցել եմ այնտեղ 2 տարի առաջ, 3 տարի առաջ. Իսկ բարեն համույթի հետ պետք է բեմադրվեն համաները, որի մեջ նաև ես իմ մասնակցությունը պիտի ունենամ։ Իսկ ինչ ա սպասվելու համերգի ժամանակ, ինչ նորություններ, ինչ հետաքրքիր բաներ։ Համերգին ինչպես նաև կհնչեն հին սիրված երգերը, որ կլինի երևի թե պարային, հա, ավելի շատ պարային երգեր կհնչեմ, քան որ գիտեմ, մեր ամերիկայի հայությունը շատ է սիրում պարել ամերիկների ժամանակ, կհնչեմ պարային երգեր ավելի շատ, ինչպես հին երգերը նաև կներկայացնեմ նոր ձայնասկավառակից ընտրած լավագույն երգերը և կներկայացնեմ հանդիսատեսին, և ամերգից հետո արդեն մոտավորապես ժամը 11:30-ի կողմերը after party է սպասվում Nokia Club Nokia Lounge-ում, որտեղ DJ Armen-ն է նվագելու և այնտեղ վաճառվելու են ձայնասկավառակները, նոր ձայնասկավառակը, որը կոչվում է Անդրենալին, և առաջի շնորհանդեսը լինելու է հենց այնտեղ, և ես մեծ սիրով և կնկարվեմ հանդիսատեսի հետ ինչպես միշտ և կստորագրեմ իմ լավագույն նախտանքներով այդ ձայնասկավառակների վրա։ Ձայնասկավառակի շնորհանդեսը դեռ այսօրվա հաշվարկով Ամերիկայի Միացյալ Նահանգների Հայության համար լինելու է հենց հոկտեմբերի 16-ին։ Ինչ տպավորություններ է մոտդ շատ ուրախացած ես, ինչ սպասողական իրավիճակա քո մոտ, որ համերգ ես ունենալու Լոս Անջելեսում։ Ընդհանրապես իհարկե շատ ուրախ եմ, ամեն համերգից առաջ կարելի ասել այս վերջի 2 տարվա մեջ երևի թե իմ պաուզան մի քիչ երկար էր, աշխատանքների տանում ավելի շատ արտասահմանյան արշուկայի փորձերում հանձնվել եմ գործեր, բայց ինձ շատ պազիվ չեմ պահել հայկական շուկայի համար, նկարահանվում էին տեսահոլովակներ, քիչ չափով, բայց նոր երգեր արտադրվում էին և ներկայացնում էին հանդիսատեսին, տոն է, համերգը ինձ համար մեծ տոն է, և այդ բաղը չգիտեմ, ես չգիտեմ, այդ բեմում և որ հայտնվում եմ շատ երջանիկ եմ լինում, իսկ Ամերիկայի Միացյալ Նահանգներում արդեն 2 տարի ելույթ չեմ ունեցել, և այս ելույթը սպասված է, վերջերս հավաքական համերգի 3 երգ եմ ընդամենը երգել, բայց 3 երգ այնքան քիչ է թե ինձ համար, թե հանդիսատեսի համար, որ լիովին չես կարողանում բացահայտես թե քեզ, թե հանդիսատեսին հագեցնես քո երգերով, այնպես որ այդ օրը սպասվում է երգերի հրավարություն և շնորհապահված լինել։ Ես չեմ սիրում տարբերս համերգից առաջ ինչ-որ գովազդներում ասել, որ շլացուցիչ սպասվում է շոու, չգիտեմ ինչ-ինչ, և հանդիսատեսը գալիս է տեսնում է երգիչ ընդամենը կանգնած է, իր շուրջը պարում են կամ էլ կանգնեցի են խփում ամբողջ համերգի ընթացքում։ Ես միշտ այսինքն ներգրաված եմ լինում իմ շոուի մեջ, և ամեն ինչ հաշվարկած չի, սցենար լինում է նախապես, բայց հանդիսատեսից է կախված, թե հաջորդ քայլը ինչ կլինի և հաջորդ խոսքը ինչ կլինի, որտեղ այդ պահին, որ կենթանի է ամեն ինչ և երկեցողությունը և հանդիսատեսի ամեն մի ռեակցիա կարա քեզ լրիվ այլ կողմ տանի և սցենարը լրիվ շեղի և տանի դեպի այլ կողմ։
Ինչն է պատճառը, որ երկու տարի համերգ չես ունեցել Լոս Անջելեսում կամ Ամերիկայի Միացյալ Նահանգներում? Պատճառը, երիտե պատճառներ չկան, պատճառը այն էր, որ ես գտնվում էի Ամերիկայի Միացյալ Նահանգներում, այս երկու տարվա մեջ շատ հաճախ եմ գտնվել իմ աշխատանքների համար, նոր երգերի համար, որոնք ստեղծվել են այնտեղ, ձայնագրվել են անգլերեն լեզվով, ներկայացվել են պորտֆոլիոյով շատ տարբեր, այսինքն մասնագետների, և չգիտեմ, ես շատ սիրեցի Ամերիկայի Միացյալ Նահանգները, մի քիչ եթե չափից շատ սիրեցի և շատ էի բացակայում Հայաստանից, բայց այս տարի փառք Աստծո սկսվել է այսպես, որ ես ավելի շատ ժամանակ այստեղ եմ և ավելի քիչ այնտեղ եմ և արդեն աշխատելու եմ հանդիսատեսի վրա այնտեղ գտնվող, պատճառներ չկան, պատճառները երևի թե նոր երկեր ստեղծվելն էր, այդքան էր։ Իսկ ինչ ես միշտ ուզեցել դառնաս, երբ որ փոքրիկ էիր։ Դե, ինչպես բոլոր փոքր երեխաներին, երեխաները երազում էին օդաչու դառնալ, կոսմոնավտ, ես էլ էի երազում կոսմոնավտ դառնալու համար, Յուրի Գագարինի բոլոր ֆոտոալբոմներին երազում էի մի օր ես տիեզերագնաց դառնալ, բայց ինչպես տեսնում եք, երկիչ դարձա, ծնողներս ուզում էին բժիշկ դառնալ, բայց ես մեկ էի ես զգում եմ, որ ես պետք է բեմն էր ինձ ձգում, չգիտեմ, հենց փոքր տարիքից շատ եմ սիրել երգել, Աթորների Մառաջի բեմը, ջերման չափ ունեիք տան ջերմությունը, որ չափ ունեի, այսպես սև միկրոֆոնի մարբանած միշտ երգում էի, հանդիսատեսս ընտանիքներ կամ հարևանները բակի, չգիտեմ, միշտ ձգել է ինձ բեմը, և այն երազանքը, որը որ դիեզերա գնաց, դա էլի սիրում եմ շատ, դառնալ սիրում եմ, այս վերջերս փորձ եմ կատարել Շվեդիայում, օդանալ եմ վարել, փոքրիկ օդանալ էր, բայց շատ հետաքրքիր էր ամեն դեպքում, փոքր տարիքի երազանքս իրականացրել եմ այս տարի։ Քո ֆաները ուզում են իմանան, ինչքան ես դու քնում։ Ես ընդհանրապես երիտե իմ ամբողջ կյանքի ընթացքում ավելի շատ քնել եմ ցերեկները, քան գիշերները, բնավորությամբ բույ է, և ավելի շատ երիտե ստեղծագործական մուսան գալիս է գիշերը, գիշերը ժամը երկուսից հետո է գալիս, իմ ստանդարտ քնելու ժամը դա 8 ժամն է, բայց երբ որ աշխատանքային պրոցեսի մեջ ես, դա կարա լինի 20 րոպե, դա կարա լինի 2 ժամ, 4 ժամ, 6 ժամ, այսինքն կախված է աշխատանքային գրաֆիկից, երբ որ ազատ եմ, կարող եմ քնել անվերջ։ Քո ամենալավ հիշողությունը, որ տպավորիչ է եղել քո վերջի հանգստանալուց, որ գնացել ես հանգստյան վայր հանգստանալու։ Իմ ամենավերջի հանգստանալու վայրը դա եղել է իմ հայրենիքը, Ղարաբաղ, 3 օր առաջ եմ վերադարձել, այնտեղ իմ ընտանիքով, քրոջս արդեն ամուսնությունից հետո մենք ամբողջ ընտանիքով մեկնեցինք այնտեղ, հիշողությունները, որ ասեմ կոնկրետ ինչ-որ հիշողություններ կան, բայց ես պիտի այդ հիշողությունը չեմ կարող կիսվել հանդիսատեսի երկրպագուների հետ, բայց ամեն դեպքում ես միշտ լավ ժամանակ եմ անցկացնում Ղարաբաղում, միշտ սիրում եմ այնտեղ բնության գրկում հանգստանալ, գնալ գեղեցիկ վայրեր, ամենալավ հիշողությունը երիտե չինական ռեստորանն էր, որ գտնվում է Վանք գյուղում, Գանձասարում, որտեղ որ աշխատում են չինացիներ, և որոնք որ խոսում են Ղարաբաղի լեզվով, և ես կես ժամ չարչարվում էի, որպեսզի բացատրեի նրանց, թե ինչ եմ ես ուզում, թե անգլերեն, թե ռուսերեն, բայց որևէ բան նրանք չէին հասկանում, և երբ որ ես իմ ծնողների հետ խոսում էի, որ կանաչի եմ ուզում, չգիտեմ, գյուղի պանիր, բան, նրանք հասկացան լիովին և պատասխանեցին մեր լեզվով, եթե այդ հիշողությունը ամենազվարճալի հիշողությունն էր այս վերջի հանգստից։